Ծաղիկներ ձյան տակ հեռուստասերիալի առաջին եթերաշրջանն արդեն ավարտվել է։ Սերիան ցուցադրվեց հունիսի 5-ին։ Մինչ երկրորդ եթերաշրջանը կլինի մի փոքր դադար, սակայն հեռուստադիտողները շատ չեն սպասի։ Ծաղիկներ ձյան տակ հեռուստասերիալը ամենասիրվածների շարքում է։ Նույնիսկ գլխավոր դերասանուհու փոփոխությունը չանրադարձավ դիտելիության վրա։ Այն դիտվում է ոչ միայն Հայաստանում, այլև Ռուսաստանի Դաշնությունում, ԱՄՆ-ում և այլ երկրներում։ Նախագծի պրոդյուսեր Ելենա Աշակյանը իր վերջին հարցազրույցներից մեկում խոսել է հեռուստասերիալի նոր եթերաշրջանի մասին։ Քանի որ դադար է լինելու, հեռուստասերիալը պետք է նոր թափով վերադառնա, մեջ բերել է պրոդյուսերը։ Նա նաև խոստացել է, որ նոր եթերաշրջանում տեսնելու ենք նոր կերպարներ, կլինեն հետաքրքիր փոփոխություններ։ Հաջորդ եթերաշրջանում կտեսնենք գլխավոր հերոսներին և Մոսկվայում, և Եգիպտոսում։ Հեռուստասերիալի լսարանին սպասվում են շատ հետաքրքիր սերիաներ, մասամբ այնպիսին, ինչպիսին իրենք են ցանկանում տեսնել։ Ռոմելա Սարգսյանը և Նորայր Եղյանը, ովքեր ներկայացնում են Վրամ Անահիտ զույգը, շատ գեղեցիկ վայրերում են նկարահանվել։ Թերթայեմ Լայֆի հետ հարցազրույցում այն հարցին, թե Ռոմելայի և Նորայրի մասնակցությամբ բաց տեսարաններ արդյոք եղել են, Ելենա Աշակյանը պատասխանել է. «Չգիտեմ, որն է բաց ու փակ տեսարանը, ունեցել ենք հետաքրքիր տեսարաններ»։ Համբույրի կամ անկողնային տեսարաններին վերաբերող հարցին Ելենան կրկին նախընտրել է ինտրիգը պահել և նորից պատասխանել է «Չգիտեմ»։ Հեռուստասերիալը եթեր կվերադառնա մոտավորապես 40 օր ընդմիջումից հետո, հուլիսի 13-ին։